Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գիտաժողով Արեմտյան Հայաստանի անկախության և Սևրի Թաշնակիրի 100-ամյակին շուրջ։ Հունվարի 12-ին հայկական Սուրբ Ծննդյան պատարագ Մանդել Յոլանապուլի մեջ։ Վանի մեջ 15-որով երկարացվեր է հանրահավաքներու երթերու և մամուլի ասուլիսներու արգելքը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսը ընդուներ է Թրամփի Իրանի դեմ գործողությունները սահմանափակող օրինակիցը։ Արդյոք հնարավոր է խաղաղություն հաստատել պատերազմեն առաջ։ Յարխուստայի պարադոն պիտի իրականացվի։ Երևանի Հանրապետության հրապարակին դա գտնվող պատմական շերտը պիտի բացվի և վերածվի թանգարանի։ 2020 թվականի հունվար 24-ին ժամը 18:30-ին Փարիզի 16-րդ Արվարձանի քաղաքապետարանի մեջ տեղի պիտի ունենա գիտաժողով՝ ի հիշատակ Սևրի խաղաղության Թաշնակիրի 100-ամյակին և Արևմտյան Հայաստանի հուշակիրին, որպես փանախոս հանդես պիտի գա Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, ծեր դեղը գնակ ամրագրել քրելով հետևյալ էլ հասցեին։ Գիրագի հունվար 12-ին Մանդել Յոլանապուլի հայկական շրջանագը ցեզիգը հրավիրել ներկա գտնվելու հայկական Սուրբ Ծննդյան պատարագին։ Այն տեղը պիտի ունենա Սուրբ Մարգարիտ Կաթոլիկ եկեղեցուին մեջ, Ջոզեֆ Բարտելիմի հրապարակ 1, կան հասցեին։ Սկիզբը ժամը 15:30-ին, սիրով կսպասենք ձեզ։ Վանի մեջ 15-որով գրգին արգելվեր է բոլոր տեսակ հանրահավաքներու երթերու և մամուլի ասուլիսներու կազմակերպումը։ Նահանգապետարանը հայտարարություն տարածել է ըստ որուն արգելքը կգործի հունվար 9-ին և գավարտվի հունվար 23-ին։ Հայտարարության մեջ կսվի, թե այդ արգելքը սահմանվեր է անվտանգության գիրառումներ են ելնելով, ինչպես նաև հնարավոր հապեկչական հարձակումները գանխելու բնակիչներու կյանքի ու գույքի անվտանգությունը ապահովելու և բռնարարքներու տարածումը թույլ չտալու նպատակով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադը քվիարկել է այս սպանացևինը օգնին, որ կոչված է սահմանափակելու նախագահ Դոնալդ Թրամփի լիազորությունը Իրանի թեմ ռազմական գործողություններ կատարելուն։ Սպանացևի օգնին քվիարկել է 224, թեմ 194 օրենսդիր։ Այս օրինակիցով ներկայացուցիչներու բալադը Իրանի հետ հակամարտության հարցով կկարողանա վերահսկել Թրամփի գործողությունները կփոխանցի Թերտոտ AM-ը։ Մասնավորապես փաստաթուղթով Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահին գարկել վերազմական գործողությունները սկսել Իրանի դեմ մինչև կոնգրեսի հաստատելը զայն։ Հիշեցնենք, որ հունվարի 3-ին Բաղդադի մեջ սպանվել էր Իրանի իսլամական հեղափոխության պահպաններու կորպուսի զորավար Ղասեմ Սոլեյմանին։ Լույս չորեքշաբթի օրը Իրանի հեղափոխության պահպաններու կորպուսը զորավարի սպանության համար վրեժխնդրության գործողությունը սկսելու մասին հայտարարեց, հրթիրագոզելով Իրաքի արևմտյան կողմը գտնվող ամերիկյան Այն ալ-Ասադ ռազմագայանը։ Թուրքիա նախագահ Էրդողանը մեկնաբանելով Իրանցի գեներալ Գասեմ Սուլեյմանին վերացնելու գործողությունը սերեթե այդ չի գրնար անպատասխան մնալ։ Էրդողանը հայտարարել է, որ հարգավոր է պատասխան տալ բարձրաստիճան սպայի սպանության։ Թուրքիա նախագահի հայտարարությունը գտվի ուշագրավը լալ։ Իրանցի զորավարի սպանությունը Անկարային մղերը թեպի նոր իրողություններ։ Այն փանեն ետք, երբ Միացյալ Նահանգները հարված հասցուց Իրանին, Իրանը գրնադարաձաշրջանի առանցքային խաղացողներու շարքերը տեղափոխվիլ։ Հակառակ ձանրության հասցված հարվածը կարևոր նշանակություն ունենալ Թեհրանի համար։ Իրանը Ամերիկա Միացյալ Նահանգներուն խոստացել է պատասխան հարված տալ, ինչը հրեդորապան օրենի իմաստ ունի, բայց քաղաքականության տեսանկյունեն իրականության մեջ Թեհրանը կանգնած է երկընտրանքի առջև, այսինքն նոր իրողությունները օգտագործել դարաձաշրջանային խաղին մեջ իր մրցակիցներու համեմատ առավելությունը ստանալու համար, թե բադան դառնալ պատասխան վրեժխնդրության։ Ամբողջականույթը հասանելի է մեր գայքեն։ Հայաստանի մեջ պիտի իրականացվի Արխուշտայի պարադոն։ Կառավարության նիստի ժամանակ այսօր մասին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով նախադեպվող միջոցառումներուն։ 2020 թվականի միջոցառումներու նորացույցը մեզի համար բարձ է։ Այս տարի կձրագրավորենք Արխուշտայի պարադոնը սկսիլ Հայաստանի մեջ։ Այդ ամենը պետք է գարգավորել մրցութային փանականոն ընթացակարգերով իրականացնելու համար բոլոր միջոցառումները։ Այս կարգի ներդրումները դնդեսապես պիտի արդարացնեն իրենք զիրենք, ասավ վարչապետը Արմեն Պրեսի փոխանցմամբ։ Այս տարի պիտի սկսին հին Երևանի Հանրապետության հրապարակին դա գտնվող պատմական շերտի բացման և ձայն թանգարանային հատվածի վերաձելու աշխատանքները։ Այսօր մասին իր Facebook-յան էջին գրած է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հանրապետության հրապարակը այս ձևով կդառնա շատ ավելի դեսարժան վայր, գրած է վարչապետը։ Գրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարար Արայիկ Հարությունյանն ալ Facebook-ի մեջ նշել է, որ հին քաղաքը վերականգնելու հնարավորությունները պիտի քննարկե մասնակիցներու հետ։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Հայասա Սարի Սիրունյարը ստեղծագործությունը։
Դեսալովա գամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։